Cam vă ciuciați, sven cam herați, sven Hayastanți. Որպես դուք դերակինեք, այս ուղությամբ այնպես չէ, որ հրդեհից հետո ենք սկսել մտածել, արդեն մի քանի ամիս է, ուրեմն նախարար Տոնայանի և կառավարության աշխատակազմի նախկին ղեկավար Դավիթ Հարությունյանի նախաձեռնությամբ ստեղծված էր աշխատանքային խումբ, որ ուսումնասիրում էր այդտեղ առկա վտանգավոր նյութերի ուրեմն չեզոքացման, ոչնչացման հնարավորությունները։ Խնդրի բարդությունը կայանում է նրանում, որ այդտեղ առկային բազմազան նյութեր քիմիական տարբեր բաղադրության, տարբեր վտանգավորության աստիճանի պահպանման տարբեր ուրեմն պայմաններ ենթադրող վանջող, կամ պետք է Հայաստանից դուրս տալի դա, կամ պետք է ոչնչացվի Հայաստանում, կամ ուրեմն համապատասխան ապահով ձևով կոնսերվացվի Հայաստանում, բայց բոլոր տարբերակներն իրենց մեջ ռիսկ են պարունակում և յուրաքանչյուր նյութ առանձին մոտեցում է պահանջում, սրա համար նաև որոշակի ֆինանսական միջոցներ են պետք։ Այժմ ընդամենը մի քանի առաջ նախարար Տոնայանը համաշխարհային բանկի, ՄԱԿ-ի և Եվրամիության ներկայացուցիչների հետ համաձայնություն են ձեռք բերել առաջիկայում Հայաստանային գարունների միջազգային բարձրակարգ փորձագետներ ճանապարհային քարտեզը կազմելու, թե ինչ հաջորդականության պետք է սա մի չարվի, նաև որոշակի ֆինանսական ծրագիր պետք է կազմվի, որտեղ այդ ամեն չի ենթադրվում է ֆինանսներ, որից հետո մենք այդ գումարների հայթայթման կզբաղվենք, որպեսզի ՆԱԻՏ-ի վտանգ ամբողջությամբ վերացվի։ Երկու ամսվա ընթացքում միջազգային փորձագետները տալու են առաջարկությունների փաթեթ։ Հարցին հավանաբար հարցեր կան չեն, իսկ ինչու հիմա և այն և այլ, խորհրդային միության ուղումից ի վեր այս խնդիրը ակտուալ, այսինքն այնպես չի, որ մի տարվա կամ 10 տարվա մեջ այս անհրաժեշտությունը առաջացել, 20 տարի այս խնդիրը կա և նախկինում տարբեր ծրագրեր են եղել գործարանը գործարկելու, այժմ երբ այդ հեռանկարը մշուշոտ է, առավել ևս այդ վտանգավոր նյութերը պետք է չեզոքացվեն։ Հիմա տեղում հրշեջ հարկարարները հերթապահություն են իրականացնում, անընդհատ հովացման աշխատանքներ են կատարվում այդ տարաների, որպեսզի բնակման որևէ վտանգ չլինի։ Որպեսզի դուք պատկերացնեք, ես պետք է նշեմ, որ ՆԱԻՏ-ում հրկարարների ուրեմն պրոֆեսիոնալ և նվիրված աշխատանքի շնորհիվ մենք խուսափեցինք շատ խոշոր ավետից, շատ խոշոր, որովհետև այն 4 տարաները էթինոլի, որոնք այրվում էին, դրանք 5 տարաները էին պարզապես այրումով ավարտվեց և պետք է ավարտվեր, բայց դրանց կողքը կային կոնսերվացված փակ տարաներ, առավել վտանգավոր նյութերով լցված և ջերմաստիճանի բարձրացման դեպքում ուրեմն անկանխատեսելի հետևանքներ կլինեին, բայց հրկարարները ավելի քան 20 ժամ ամեն րոպե, ամեն վայրկյան հովացման աշխատանքներ են կատարել իրենց կյանքը վտանգի ենթարկելով։ Ուզում եմ շնորհակալություն այդ դեպքում։